Բարև ձեզ, սիրով ուզում եմ տեղեկացնել, որ 2023 թվականի սեպտեմբերից Հերացի հիվանդանոցային համալիրի ակնաբուժական կլինիկայում արդեն գործում է վիտրոռետինածառայությունը իր ողջ ծավալով, ներկայումս կլինիկան հագեցված է բոլոր անհրաժեշտ և դիագնոստիկ և վիրաբուժական սարքավորումներով։ Վիտրոռետինալ վիրահատությունները հանդիսանում են աչքի համեմատաբար բարդ վիրաբուժական միջամտություններ և իրենից ներկայացնում է վիրաբուժական միջամտություն ակնագնդի հետին հատվածում, այսինքն ապակե նման մարմնում և անմիջապես ցանցաթաղանթի վրա։ Տարածված պաթոլոգիաները, որի դեպքում պացիենտները դիմում են վիտրոռետինալ մասնագետին, ցանցաթաղանթի շերտազատումներն են, ակնագնդում արյան զեղումներ, դիաբետիկ ռետինոպաթիաներ, մակուլար պատրվածքներ եւ այլն։ Մարինոպար ակնաբուժական կլինիկայում այժմ իրականացվում է բոլոր տեսակ վիտրոռետինալ վիրահատությունները։